Բարի լույս սիրելիներ, որքան կարևոր է գիտակցել, որ Աստված մեզ հետ է։ Սա միայն բառեր չէ, սա մի ապրում է, սա մի հոգեվիճակ է, որ յուրաքանչյուր քրիստոնյայի, յուրաքանչյուր հավատացյալ մարդու հաստատում է, ամրացնում, զորացնում է, մխիթարում եւ առաջնորդում է։ Այո, սիրելիներս, երբ մենք գիտենք, որ Աստված մեզ հետ է, եւ այդ գիտենալը շոշափելի է, զգալի է, կյանքի մեջ արտահայտվում է որևէ ձևով, մենք հասկանում ենք, որ մենք մենակ չենք։ Եվ այս առումով այսօրվա ընթերցումը Եսայու մարգարեությունից այս թեմայի շուրջ է։ Գիտեք հեթանոսներ, Աստված մեզ հետ է, պիտի պարտվեք, լուրը հասցրեք աշխարհի 4 կողմերը, դուք, որ հզորացել եք, պիտի պարտվեք, թեև դուք դարձյալ ուժեղանալու եք, բայց էլի պարտության եք մատնվելու։ Ինչ խորհուրդ էլ անեք, Տերը խափանելու է այն, եւ ինչ էլ ասելու լինեք, չի հաստատվելու, քանզի Տեր Աստված մեզ հետ է։ Սիրելիներս, ինչքան լինում են դեպքեր, երբ մարդը որևէ խնդրի պատճառով ընկճվում է եւ սկսում է իրեն միայնակ զգալ։ Միայնակ է զգում հասկանալով, որ այլևս օգնության ձեռք մեկնող չկա իրեն, կամ իրեն հասկացող չկա, կամ որևէ ձևով իսկապես ինքը այլևս առաջ գնալու հնարավորություն չունի։ Եվ որքան էլ թվա, թե հակառակ կողմը ուժեղացել է, որքան էլ թվա, որ հակառակորդը դարձել է զորավոր, միևնույնն է, այդ պահին, երբ մարդուն հիշեցնում ես կամ ապրել ես տալիս այն գաղափարը, որ Աստված իր հետ է, փոխվում է այդ մարդու տրամադրությունը իր խնդրի նկատմամբ։ Ես մաղթում եմ յուրաքանչյուր մեկիդ, որ միշտ անդրադառնաք այս գաղափարին։ Հիշեք, Աստված ձեզ հետ է։ Անկամ եթե մեղք գործեք, Աստված ձեզ հետ է, որովհետև այդ պահին սպասում է ձեր դարձը, ձեր ապաշխարությունը, ձեր զղջմանը։ Եթե բարեհաջող ընթացք ունեք, Աստված ձեզ հետ է։ Խնդիրներ կան, Աստված ձեզ հետ է։ Եվ սա միայն խոսք չէ, սա հաստատում է ձեզ, որ միշտ հիշեք, Աստված ձեր կողքին է, երբ դուք պիտի մեղք գործեք եւ խուսափեք դրանից։ Աստված ձեզ կողքին է, երբ դուք պիտի ինչ որ հարցի լուծում տաք եւ վստահեք Տիրոջը։ Եվ ամենակարևորը, թող դիմացինը հզորանա եւ ուժեղանա։ Դա չէ ինձ համար կարևոր։ Ինձ համար կարևոր է, որ Աստված ինձ հետ է։ Ամենահզորն է ինձ հետ, ամենաուժեղն է ինձ հետ, ամենակարողն է ինձ հետ։ Եվ սա է, որ ինձ դարձնում է ամուր իմ հավատքի, իմ ճանապարհի եւ իմ քրիստոնեական կյանքի մեջ։ Բարի եւ խաղաղ օր ձեզ բոլորիդ։ Աստված օրհնի ամենքիս։